մենք ունենք ցորենի ալյուրի ստանդարտ ունենք այդ վերջին ժամանակներում արված եւ նոր տարեկանի հացի նույնպես ստանդարտ ունենք այդ ստանդարտի պահանջներով պետք է անել ստանդարտի այն ինչը որ ես ասեցի թե փախարան ալյուրը ստանդարտի մեջ գրված է որ դա կա եւ մեր արտադրողը իսկապես դա որ օգտագործվի եւ թեկուս կարող ապատայի, եթե սակավայրունություն ունեցող մարդկանց համարը, անգամ դրա մեջ նաև երկաթ ֆերում, այդ այն երկաթը, որ Արյան համար անհրաժեշտ է, երկար եւ ֆոլիաթութ տա, եւ վրան գրի հատուկ նշանակության մթերք, այսինքն այդ սակավայրունություն ունեցող մարդկանց համար, եւ դա շատ լավ կլինի, թող սորենի թեփն էլ լինի, դրա մեջ այդ խառնուրդն էլ լինի, եւ այդ մարդիկ իրենց, ասենք, օրական դոզան կստանան դա, եւ դա կօգնի այդ մարդկանց, բայց ոչ թե երբ որ այն ուզեցան 80-ից 85% ալյուրը ֆորտիֆիկացնել, նշանակում է դու քեզ պետք է, պետք չի, պարտադրում են, որովհետև ալյուր ասելը դա հացը չի նշանակում միայն։ Ամբողջ մեր ուսանողությունը դպրոցականները սնվում են այդ տարբեր հացաբուլկեղենով եւ այլն, խաչապուրիներով, բանով, այդ բոլորը այդ ալյուրից է։ Այսինքն բոլոր թխվածները տալյուրից են, այսինքն եթե մարդու մոտ հանկարծ ավելցուկ կա, նա շատ ծանր վիճակի, առավել ծանր վիճակի կարող ասնի, որտեղ որտեղ է ճարի այն ալյուրը, եթե 85-85% լինելու է այդպես արդեն, անգամ որոշ արտադրողներ, ունենք Վրաստանը մեզնից արդեն ասել չեմ գնի, Grand Kenzi-ի արտադրանքը շատ մեծ հաջողություն ունի Վրաստանում, բայց նրան ասել են, եթե այդ ֆորտիֆիկացված ալյուրով լինի, մենք ձեր արտադրանքը չենք գնի, ինքն էլ չի ուզում այդպես, հասկանում եք, մենք շատ մեծ պայքար արեցինք, որ 2 տարի արդեն հետ գցեցինք, արդեն մտնում էր ազգային ժողով։